Ալիևը ասում է, որ իմ երկիրը իրականում իր Ադրբեջան է, հա, արևմտյան Ադրբեջան է։ Դա նշանակում է, որ նա խաղաղություն է ուզում։ Չէ, նա պատրաստվում է հաջորդ պատերազմի եւ հաջորդ նվաճման։ Գուցե այդ նվաճումը լինի սկզբնական շրջանում ոչ տանկերով, կարող է ավտոմեքենաներով, որից հետո, եթե հանկարծ մի ադրբեջանցու քթից արյուն գա, երբ որ գան ադրբեջանցիները եւ սկսեն բնակվել, դրա հետևից կգան տանկերը, որովհետեւ նրանք հո չեն ապրելու որպես Հայաստանի քաղաքացիներ, նրանք ապրելու են որպես ադրբեջանցիներ, եւ այդ ադրբեջանցիներին պետք է ուղեկալներ լինեն, պետք է նրանց անվտանգությունը ապահովի, նրանց հետևից կգան տանկերը։ Շատ հնարավոր սցենար է։ Հիմա դուք չեք հավատում խաղաղությանը։ Ես չեմ հավատում, որ Ադրբեջանը ուզում է խաղաղություն, այո։ Հիմա ես էլ չեմ հավատում, որ Ալիևը ուզում է խաղաղություն։ Հաշվի առնելով այն սպառազինությունը, որը ձեռք է բերում, ում դեմ է այդ զինվում Ադրբեջանը ձեր կարծիքով։ Ում դեմ է զինվում։ Ոչ Թուրքիայի երևի։ Ոչ Թուրքիայի, չէ։ Որոշները ասում են Իրանի, որոշները ասում են Հայաստանի, այսինքն պարզ է, չէ, մենք ենք այստեղ։ Բոլոր Իրանի դեմ զինվելու նրանք թափ չունեն։